Սալինցով գետի պատարայի ջրվեժի մասին բոլորը չէ որ գիտեն, բայց նրանք, ովքեր երբևէ հանգստացել են Կաթմանդու ճամբարում, գիտեն ոչ միայն այդ աղմկոտ գետի ու ջրվեժի մասին, այլ բոլոր այն տեսարժան վայրերի, որով շրջապատված է Գողտրիկ պատարան, որովհետև ճանաչողական արշավներ կազմակերպել այս ճամբարի առօրյայի կարևոր մասն է հանդիսանում, պատմում է ջոկատավար Արեն Բաբայանը։ Փորձում ենք ամեն օր մի նոր արշավ կազմակերպել, որպեսզի երեխաները ամեն օր տեսնեն մի նոր գեղեցիկ վայր։ Այս քանի օրերի ընթացքում կարողացանք գնալ մոտակա ջրվեժը, այնտեղ երեխաները լուսանկարվեցին, տեսան այդ ամենը։ Հիմնականում մոտակա բնության տարածքներով ենք անցնում։ Ճամբարը 4 կողմից շրջապատված է անտառապատ բլուրներով։ Կանաչ վրաններ, որտեղ ապրում են ճամբարականները, առաջին հայացքից չեն նկատվում։ Վրաններում բնության գրկում ապրելն ինքնատպատակ չէ, ասում է ճամբարի տնօրեն Արցախի սպորտային տուրիզմի ֆեդերացիայի ղեկավար Ալբերտ Անդրյանը։ Անվտանգության ստեղապահովա, ստեղ հետաքրքիր արշավների համար բաներ կա էլի։ Հետո տեսարժան վայրերը ստեղ ավելի հետաքրքիրը շատ է։ Երեխաների համար հեշտ է։ Մենք սովորացնում ենք բնության հետ համատեղ ապրելը, սովորացնում ենք ոնց կարելի է անտառում կողմ որոշվել, ստեղծել այն հարմարանքը, որը թույլ է տալիս ապրելն էլի նորմալ։ Սերին ասած, դա ազգուկը վժվանի է։ Պատանեկության տարիներին Ալբերտ Անդրյանն ինքն էլ է հանգստացել այս ճամբարում, բայց այդ ժամանակներում տուրիստական այս ճամբարը գործում էր Քոլատակում։ Հետագայում նա իր ձեռքն առավ ճամբարի կառավարումը, իսկ 2014 թվականին էլ այն տեղափոխեց պատարա։ Այս տարի ճամբարում մասնակցում են 70 երեխա Արցախի տարբեր շրջաններից։ Հադրութից, Չլդրան, Դրմբոն, Մարդակերտից, Ճարտարից, Քաղաքից, տարբեր գյուղերից երեխեք, շատ լավ երեխեք են, շատ, պապերուխ ուժեղ, իսկականից ուժեղ երեխեք են։ Ճամբարականների առօրյան սկսում է առավոտյան մարմնամարզությամբ ռիթմիկ երաժշտության տակ, ինչն էլ ջոկատավարի կարծիքով ապահովում է ամբողջ օրվա տրամադրությունը։ Ճամփայի առօրյան անցնում է շատ հետաքրքիր, մենք գրեթե ազատ ժամանակ ունենք, միշտ անց ենք ասում հետաքրքիր խաղեր, երեխաները խաղում են իրար հետ, խաղում են վոլեյբոլ, ֆուտբոլ, տարբեր իմպրովիզացիա։ Առավոտը սկսում է մեր երեխաների բարձր ձայներով և մենք գնում ենք ռիթմիկ մարմնամարզության, նրանից հետո անցնում ենք նախաճաշի։ Ճամբարը ոչ միայն նոր ծանոթությունների, այլև նոր գիտելիքների և հմտությունների ձեռքբերման հնարավորություն է, իմ զրուցակիցը 8-ամյա Արեգն է։ Ճամբարում սովորեցինք լինել համախմբված, կատարել թիմային աշխատանքներ, լինել ընկերասեր, հարգել իրար, սովորեցինք հայրենասիրական երգեր նվագել կիթառի վրա։ Ճամբարում երեկոները անցնում են շատ հետաքրքիր, բոլորը հավաքվում են կխարուճի շուրջ և կատարում են հայրենասիրական երգեր, պարում են, խաղում են, հանգստանում են, զրուցում են։ Ճամբարի կոկիկ տեսքն այն տպավորությունն է ստեղծում, թե այստեղ խնդիրներ չկան։ Մեր հարցինի պատասխան ճամբարի տնօրենը հեռախոսային կապի խնդիրն է նշում։ Համացանցն էլ հասանելի չէ։ Սա մի կողմից ծնողների անհանգստության պատճառ է դառնում, մյուս կողմից էլ երեխաներին կտրում վիրտուալ աշխարհից ու իրական կյանքով ապրելու հնարավորություն տալիս։ Էլեն Հովսեփյան, Արցախ լրատվական։